Ποταράν εγκαλείς. Ձերդ մեծություն, այստեղ են հավաքվել Հրյաստանի մեջ գտնվող ամենաբնտականվոր մարդիկ։ Նրանք մեղադրվում են մեր աստվածներին անարգելու, հասարակական վայրերում աստծու անունից խոսելու, նազորվեցի Հիսուս աղանդին հետևորդներ լինելու մեջ։ Ինչ կասեք ձեր դեմ հնչած մեղադրանքների վերաբերյալ։ Ես նախընտրում եմ լռել, կարծես դրա իրավունքը ունեմ։ Լռությունը ձեզ վրա կարող է թանկ նստել, տիկին, դուք չեք վախենում ահապաշից։ Վախենում, ինչից, իսկ ինչ է մահը։ Ձեր այդ գերազանցություն, ես ամենաքիչը կուզեի, որ որդիս աստված լիներ, բայց ի սկզբանե գրված էր, որ երանելի եմ լինելու կանանց մեջ, երանի թե չլինեին, չգիտեմ ինչու աստված ինձ ընտրեց, ամեն անգամ, երբ բացում էի մարգարեությունը և կարդում այն հատվածը, որ նա մորթված է լինելու մեր մեղքերի համար, անմիջապես փակում էին, ինձ համոզելով, որ այդ ամենը նրա մասին չէ։ Շատ հաճախ եմ ինձ մեղադրում, որ մեկ անգամ խնդրեցի ջուրը գինի դարձնել, կարծես դրանով արտոնություն, համաձայնություն տվեցի հրաշքներ կատարելու, բայց հիմա հասկանում եմ, որ նա կանչված էր մարդկանց բաժաշկելու, ազատագրելու, բազում հրաշքներով նրանց հավատքը բարձրացնելու, այնպես որ դուք էլ ձեզ մի մեղադրեք, նա պիտի խաչվեր։ Դուք իրավունք չունեք այդպես խոսելու կայսր փոխանորդի հետ։ Շարունակեք, տիկին, ես ձեզ լսում եմ։ Ձեր այդ գերազանցություն, դուք նրա մեջ տեսնում եք մեկին, ով նույնիսկ իր մահից հետո սպառնում է ձեր կայսրությանը, բայց դուք մոռանում եք, որ խոսքը որդուս մասին է, սիրելի որդուս։ Ես ձեզ հասկացա։ Դու, Կորնելիոս, լինելով ռոմեացի, ինչը ձեզ տիպեց ուրանալ մեր աստվածներին ու դառնալ Հիսուսին։ Ձեր այդ գերազանցություն, ես շփոթմունքի մեջ եմ, Հիսուսը իմ տեսած ամենազարմանալի անձնավորությունն էր, մի անգամ պատահաբար անցնում էի փողոցով, երբ հրյաները հավաքված էին անառակ Մարիամին քարկուցելու, նրա այդ օրվա հարցը փոխեց իմ ողջ կյանքը, նա ասաց, ով մեղավոր չէ, թող առաջինը գցի քարը։ Ես գնացի տուն ու այդ տանջող հարցն ինձ հետ։ Ես բարեպաշտ մարդ եմ, օրինապա, հավատարիմ ընտանիքիս ու կայսրությանս, բայց այն հարցը հետապնդում էր ինձ գիշեր ու ցերեկ։ Ու ես սկսեցի մի քանի ամիս շարունակ հետևել Հիսուսին ամենուրեք։ Ես տեսել եմ բազում հրաշքներ, հոխված կյանքեր, բժշկված մարդիկ, ես այդ ամենը տեսել եմ իմ աչքերով ձերդ գերազանցություն։ Եվ խորապես համոզված էի, որ նա ավելին էր, քան մահկանացում եք։ Հիմա ես շփոթված եմ, հոգիս խռովված, որտև մի պահ ես մտածեցի, մի թե նա մեզանից մեկն էր, ես չգիտեմ։ Չգիտեմ, բայց զարմանալին այն է ձեր այդ գերազանցություն, որ հոգու խորքում ես դեռ համոզված եմ, որ խաչելությունը դա դեռ վերջը չէ։ Ահա ինքին, ով մասին խոսում էին, նա կարող է որպես վկահանդես գալ ձեր թույլտվությամբ։ Ես առարկում եմ, դա մեր քնվող գործի հետ կապ չունի։ Այլևս ամեն բան կապ ունի այս գործի հետ։ Այս գործը կենսական նշանակություն ունի ինձ համար։ Ես այլևս չեմ պատրաստվում ձեռքերս նվանալ։ Այս անգամ ես գնալու եմ մինչև վեր, թող առաջանա վկան։ Դուք ասացիք անբարյական կին, ով է այս կինը,
Ես նույն անկինն եմ, ով Հիսուսին հանդիպելուց առաջ այո, այդպիսի կյանքով էր ապրում։ Դուք իմ մեջ եք տեսնում այդ կնոջը, իմ հայացքի մեջ եք տեսնում այդ հայացքը, որովհետև այդ կինը մահացավ իմ մեջ հենց այն պահին, երբ հանդիպեցի նրան։ Նա ոչ դատապարտեց իմ ապրելակերպը, ոչ էլ արտարացրեց, նա ուղղակի ներեց ինձ։ Ես ճանաչելով նրան ճանաչեցի ինձ, հասկացա, թե իրականում ինչքան թանկ եմ Աստծու համար։ Հետևել եմ նրան մինչև խաչ, ու խաչից հետո էլ հետևելու եմ անգամ սպառնակ ինձ, որովհետև մահը այդքան սարսափելի չէ, ինչքան կյանք առանց կյանքի, այսինքն առանց Քրիստոսի։ Քրիստոսը ֆիզիկապես իմ հետ չի, բայց նա իմ սրտում է միշտ։ Դուք ինչ կասեք։ Ինչ կասի իծնե քուր ու հաշմանդամ մեկը, ով տեսնում է հիմա, ինչ կասի, ով է ես մինչև Հիսուսին հանդիպելը, մի լքված մուրացկան, զրկված լույսից ու հույսից, ով ենք մենք բոլորս, մինչև նրան հանդիպելը, հիվանդության և մեղքի գերի, դուք խաչեցիք մեկին, ով ինձ լույս է տվել, ով ինձ կյանք է պարգևել վերստին, ինչու համար, ով Աստված, ինչու խաչեցին նրան, Իրանի թե առաջվա պես կուր լինե, ոս աշկերով չտեսնեի նրան Գողգոթայում, ես ասելու բան չունեմ։ Իսկ ես ասելիք ունեմ, խնդրում եմ ձերդ գերազանցություն լսեք ինձ, ես մի անգամ բաց եմ թողել այդ պահը, այս անգամ չեմ ուզում։ Ձերդ գերազանցություն, նա մեր ընտանիքի լավագույն բարեկամն էր, Հիսուսը մեր սուքը ուրախության վերածողն էր։ Կյանքում մի անգամ վշտացրել եմ նրան, երբ հյուրընկալությամբ տարվելով խոսքը բաց թողեցի, իսկ նա այնքան հետևողական էր խոսքի նկատմամբ, որովհետև գիտեր, որ իրենից հետո իր խոսքով ենք ապրելու։ Ես չընտրեցի լավագույն բաժինը իմ բնավորության պատճառով։ Չէի ուզենա, թե ինքը կարծեր, որ արհամարում եմ իր խոսքը։ Ուղղակի ես այնքան շատ էի ուզում պատվել նրան, ես այնքան եմ ցավում։ Կարգի հրավիրեք ձեզ տիկին, դուք ոչ թե հիմա ձեր իսկի առաջ պետք է արդարանաք, այլ դատարանի։ Պարոն դատավոր, մի անգամ էլ նա է նեղացրել մեզ, երբ մենք հերագիր ուղարկեցինք նրան, որ մեր եղբայր Ղազարոսը մահամերձ է, նա չտապեց գալ, իսկ ես այնքան էի հավատում, որ նա գա, եղբայրս չի մեռնի։ Նա եկավ, երբ եղբայրս 3 օր արդեն մահացած էր, չէի ուզում ցավակցական խոսքեր լսել նրանից, որովհետև նա միակն էր, ու մից կյանք էր հոսում, ոչ թե մահ, մահը նրա այդ կապ չունի։ Ու երբ հրամայեց եղբորս դուրս գալ գերեզմանից, նա դուրս եկավ։ Խնդրում եմ ավելի պարզ խոսեք, տիկին, դուք ուզում էիք ասել, թե նրան նա դուրս եկավ, քանի որ կարծել եք, թե դա մահացել և սխալմամբ թաղել։ Ոչ, ձերդ գերազանցություն, մեր եղբայրը մահացած էր և բոլորիս աչքի առաջ հարություն առավ։ Ղազարոսը հարություն է առավ։ Չէ, մի բան է, չկարծեք, թե նա մահացել է, Հիսուսը հարություն է առնելու, որովհետև մահն անզոր է նրա դեմ։ Չէ, ես արդեն ծաղրանք է դա նրանի դեմ։ Ես, Պոնտացի Պիլատոսս, հայտնի եմ որպես վճռական մարդ, հաստատակամ ու խստասիրտ։ Էմոցիաները երբեք չեն թելադրել ինձ իրենց կամքը, ես միշտ իմացել եմ, որտեղ է ճիշտը և որտեղ սխալը։ Իմ որոշումները երբեք չեն քննարկվել նույնիսկ իմ կողմից։ Հազարավոր մարդիկ մահվան են, մահապատժի են ենթարկվել իմ հրամանով։ Բայց այսօր,
Կյանքումս առաջին անգամ ես զղջում եմ։ Զղջում եմ, որ վճռական չգտնվեցի։ Կաչելով մեկին, որ ին Աստծո ողքի է հայտարարել։ Ես հիշում եմ այդ օրը, երբ արևը խավարեց ու ահասարսուռ երկրաշարժ եղավ։ Ես իմ առանձնասենյակում կուչ է եկել, սարսափած ու ողորմելի։ Ես հիշում էի նրաս սիրով լի հայացքը, միջև բջիջներս ներթափանցով ու ձայնը լի զորությամբ։ Եվ մի ահասարսուր մի ցնցեց ինձ։ Միգուցե նա հենց ինքը Աստծո որդին էր, թե ես սխալվեցի։ Ձեր այդ գերազանցություն, թույլ տվեք զեկուցել, շատ կարևոր է։ Զինվոր, դուք հասկանում եք, որ օրենքի խիստ խախտում եք կատարում, ձեզ կարող են ասճենազրկել։ Անոք եղեք, ես ինքս եմ թողնելու ծառայությունս, այս դեպքից հետո ես չեմ կարող ծառայել։ Ձեր այդ գերազանցություն, թույլ տվեք զեկուցել, սան միջապես գործի հետ է կապված։ Ինչ է պատահել, զինվոր, խոսեք։ Հիսուսն ազովրեցին հարություն է առել։ Հարություն է առել։ Ես այդպես ձեր գիտեմ, որ նրանք կգողանան սուտ հարության լուրեր տարածելու պատրվակով։ Այդպես ձեր գիտեմ, նրան չեն կարող գողանալ, կնքված քարը մենք են քսկել, բայց նրաները ութացավ, այնտեղ միայն նրա հագուստներն էին։ Այս ամենն իրականություն է, Հիսուս Քրիստոսը հարություն է առել։ Ահա թե որն է ճշմարտությունը։ Գործը համարում են փակված, ամբաստանյալները ազատ են արձակվում հենց այս դահլիճից։ Հետ է արդար պիղատոսը։ Ես այս գործը այսպես չեմ թողնի, ես կբողոքեմ այս։ Հետ է արդար պիղատոսը, Տերը հարություն է։ Փառք Տիրոջը, մեր Աստված հարություն առ, սիրելիս։ Ու ինքը թանկ գինը վճարել մեր համար։ Ես երբեք Մարիամի դիրքի չէի նայել, ես վերջի պահը հարությունից հետո։ Փառք Աստուն, մեր Աստված հարություն առած ու քո մեծ բնակվող Աստվածա սիրելիս, ինքը ուղղակի հարություն չի առել, չի գնացել նստի գահին, ասի, ես իմ գործը արեցի, դե դուք տեսեք ինչ եք անում, դուք ձեր համար մի կերպ ապրեք, գոյատևեք, ձեզ պահեք մի տեսակ, ոնց կարաք, ստեղ ես ձեր համար տուն եմ պատրաստում այդքանը հերիքա, չէ։ Մեր Աստված հարություն առել, հարություն առնելուց հետո եկե բնակվել ա մեր սրտերում, սիրելիս, ինքը մեր սրտերում ա։ Գիտես, մուսուլմանների առաջնորդը գնալուց ասեց, մնաք բարով, ես գնացի։ Բուդան նույն է ասեց, հաջողություն, ինչքան խելոք բան կարայի ասեի, ասեցի, ես գնացի, մի կերպ յոլա գնացեք, հա։ Բայց Հիսուսն ասեց, ձեզ մնակ չեմ թողի, գալու եմ ձեր հետևից, ահա ձեր մեջ եմ բնակվում, անգամ եթե ես հիմա գնում եմ ընդեղ երկնքում ձեզ դիմավորելու, մեկ Սուրբ Հոգին գալիս է, էլի ես եմ, էլի ձեր մեջ եմ, ձեզ մնակ չեմ թողի, ահա ձեր հետ է մինչև աշխարհի վերջը, հա,
մինչև աշխարի վերջը, ինչ ուզում ալինի ինքը մեր հետ է, ոչ թե մեր կողք գնա, մեզնից մի մետր առաջ, մի մետր հետ է քայլում մեր մեջը, մեր սրտում է Տերը սիրելիս։ Քրիստոսը հիշում եք ինչ ասեց, գալու այս ժամանակ ասեց, որ իմ տաճարը կդնեմ ձեր մեջ, իմ տաճարը ձեր մեջ կդնեմ, իմ գահը այնտեղ կլինի, ձեր սրտերում կլնեմ ես։ Ու այսօր ինքը մեր սրտերում ա սիրելիս, ու պատահական ուղակի մեր սրտերում չի, գիտես, տաճարը հենց նենց խոսքեր չի, տաճարը երկրպագության տեղ ա, տաճարը, ես մի քիչ այսօր խոսելու եմ տաճարից, ավելի շատ խոսելու եմ սրբության սրբոցի, տապանից, իրա մեջի իրերից, բայց տաճարը, գիտես, ուղակի, գիտես, այսպիսի մի տեղ կա, հա, որ Մովսեսը ինչ-որ բան պիտի սարքեր, գիտեք ինչից ա սարքում դա, ասում ա, սարքեց տաճարի այդ խորանի առաջ հավաքվող կանանց հայելիներից, գիտես, խորանը ընտեղը չի, որ հավաքվեն հայելիների մեջ իրանց նայեն, կանայք, հա, են ժամանակ հայելին ամեն մեկը բրոնզից շատ փայլացրած հայելի ուներ, ինքը բրոնզը փայլացնում էին հայելի էր, ոչ թե ապակի էր, ապակի չկար դեռ, այսինքն կար շատ թեթև ու հայելի չէր այն ժամանակվա ապակին, ուղղակի օգտագործում էին որպես ապակի, բայց շատ քիչ էր, հայելին բրոնզից այսպիսի փայլացրած երկաթի կտորներ էր, եւ ասում ա, Մովսեսը հավաքեց այդ կանանց հայելիները, ասեց, ձեր ձեռքի բրոնզը սխալ ա ծառայում, դա ինքը պիտի տաճարին ծառայի, դուք չեք եկ էստեղ հավաքվեք ձեր հայելիներով ձեր սիրունությունը ցույց տաք, հա, ես ու դու Տիրոջ տաճարն ենք սիրելիս, Տերը բնակվում անտեղ, ուրիշ բանի համար են նախատեսված, անգամ են առաջի տաճարը, որ կար, ինքը նախատեսված էր այն տաճարը ցույց տար քեզ, որը որ հիմա քո սրտում ա, այն տաճարը, որի անունն ա Հիսուս, այն սրբություն սրբոցը, որտեղ դրած ա Հիսուսի գահը, հա, ու ես ուզում եմ մի կարճ խոսամ, հնի համեմատականը բերեմ մեր կյանքում սիրելիս, գիտես, այնքան ենք մենք ընկնում ես օրվա հոգսերով, օրվա չգիտեմ ինչերով, որ մոռանում ենք, որ մենք Սուրբ Հոգու տաճար ենք, ու Աստծո Հոգին բնակվում ա մեր մեջ, Աստծո Հոգին բնակվում ա մեր մեջ, գիտես, երբ որ մեր տունը ինչ-որ մեկը գալիս ա, մի ընկեր բարեկամ հարազատ ա գալիս, կամ ավելին ասեմ, հյուր ա գալիս, ինչ ենք ասում, երեխաներին ասում ենք, քեզ մի քիչ նորմալ պահի, տունը հյուր կա, այտենց մի արտահայտվի, տունը հյուր կա, հիշում եք, հա, Տերն ու ծառայի մեջ, որ ասում ա, որը մորթեն, որը պատահին, հա, եթե մանը մարդալինում մոտդ ուրիշ ձև ես խոսում, ասում ես, լսի, ես ինչ ես անում, խի բոլորը մորթեցիր, բայց երբ որ հյուր կա, ժպտում ես, որտեղ ամանչում ես, ասում ես, տունը հյուր կա, ավել բարձ ասեմ, հիշում եք Գիգորին ինչի տանջեցին, ինչի ծեցեցին Գիգորին, որովհետև եկավ տուն, ասեց, ասում ա, բալը թանգա, հյուրերի առաջ, էդի պտի առանձին կնգան ասեր, ոչ թե հյուրերի առաջ ասեր, աղան ասում ա, բալը թանգա, հա, երբ որ հյուր կա տունը, քեզ մի քիչ զգուշ ու զգոն ես պահում, մեր տունը հյուր չէ, Տերերի Տերն ա մեր սրտում, ուղղակի մոռանում ենք մեկ-մեկ, ով ա մեր հետ, մեր քայլերի մեջ մեկ-մեկ մոռանում ենք, ախր ով ա եկե բնակվել իմ սրտում, գիտես, ես որ նայում եմ իմ սրտում, սկի ես չէի ուզի բնակվեի, հավատա ինձ, ես սկի չէի ուզի բնակվեի, բայց Տերը եկե բնակվել ա իմ սրտում, ոնց չպատվեմ ես իրան, ոնց չպատվեմ սիրելիս, ուղղակի խնդիրը գիտես ինչում ա, մոռանում ենք ինչ կա անտեղ, ես ուզում եմ մի հատ նայենք Հինուխտը, Ելից 25-րդ գլխից, Աստված մի բան ասում Մովսեսին, Ելից 25-8, և իմ համար մի սրբարան շինես, որ իրանց մեջ բնակվեմ, Տերը գալիս ասում ա, լսի Մովսես, մի հատ սրբարան ես շինելու, որ ես այդ սրբարանի մեջ բնակվեմ, բոլոր ինչպես որ քեզ ցույց տվեցի, խորանի օրինակը, նրա բոլոր կարասիքի օրինակը, այնպես պիտի շինեք, և Սատիմի փայտից մի տապանակ շինես, նրա երկայնությունը 2 կանգուն ու կես, նրա լայնությունը 1 կանգուն ու կես, նրա բարձրությունը 1 կանգուն ու կես, և մաքուր ոսկով պատես նրան,
Երեսից եւ դուրսը պատես նրան եւ նրա վրա շրջանակի մի ոսկի շրջանակ շինես։ Տեր ասում է Մովսես, ես ուզում եմ ձեր մեջ բնակվեմ։ Դրա համար քեզ պետք է մի հատ տաճար շինես, մի սրբարան շինես, հա։ Հետո դա վերածվում է տաճարի։ Մի սրբարան շինես եւ սրբարանի մեջ մի տեղ շինես, որը որ կոչվում է տապանակ։ Այդ տապանակը ասում է կշինես, ոսկով կպատես, վրան էլ մի հատ կաղապար կդնես։ Ես կխնդրեմ ցույց տաք դա, հա, նկարը ցույց տաք։ Սա հիմիկվա երևակայությունով սարքած, հա, բայց իրականությունը մոտիկ է մի քիչ։ Ասես մի հատ տապանակ կսարքես փայտից, ակացիայից, հա, այսօրվա եթե անունով ասենք, սատեմի փայտից, եւ այդ տապանակը ամբողջությամբ ներսից դրսից ոսկով կպատես։ Երկու հատ էլ ձող կսարքես, որ այդ օղակներով անցնի։ Ձողերն էլ ոսկով կպատես, ըստեղ խալդուրա են արել նկարողները։ Եվ ի՞նչ է ասում, ասմա տապանակի վրա էլ կդնես քավությունը։ Քավությունը այդ ոսկուց կափարիչն է, հա, մեր հայերեն ասած։ Քավության վրա էլ երկու քերովբեները ոսկուց ամբողջությամբ, այդ կափարիչը եւ քերովբեները իրար հետ մի կտորից ոսկի ամեց։ Ամբողջությամբ փայտ չկա մեջը։ Ասում է ամբողջությամբ ոսկուց կսարքես։ Եվ մեջը ինչի համար ասում։ 16 խոսքում ասում է ձողերը տապանակների օղակների մեջ լինեն, նրանից չանեն, եւ տապանակի մեջ դնես այն վկայությունը, որ ես քեզ պիտի տամ։ Եվ մաքուր ոսկուց մի քավություն շինես, նրա երկայնությունը 2 կանգուն ու կես, նրա հայլությունը 1 կանգուն ու կես։ Երկու ոսկի քերովբեներ շինես քավության երկու ծայրերի վրա, կրածո շինես նրանց։ Մեկ քերովբեն այս ծայրից, մյուս քերովբեն այն ծայրից շինես։ Քերովբեները քավությունից պիտի շինես նրա երկու ծայրերի վրա։ Եվ քերովբեները տարածված լինեն թևերը վերևից, իրանց թևերով քավությունը ծածկելով։ Նրանց երեսները դերեպի իրար լինեն, քերովբեների երեսները դեպի քավությունը լինեն։ Եվ քավությունը տապանակին վրա դնես վերևից եւ տապանակի մեջ դնես այն վկայությունը, որ քեզ պիտի տամ։ Ես կխնդրեմ նկարը թողեք, հա, մի հանեք։ Անկամ եթե կարդում եմ, նկարը թող միշտ մնա։ Դուք ասես ինչ կապ ունի սա մեր հետ։ Գիտես ինչ ասում Պողոս Առաքյալը առաջի Կորինթացի 3-րդ գլխի 16 խոսքում։ Ասում է, չգիտեք, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք եւ Աստծո Հոգին բնակվում է ձեր մեջ։ Երբ որ համեմատական է բերում, բերում հասցնում է այս տապանակին։ Այս տապանակին ու ասում է, ձեր մեջ այս տապանակը կա։ Գիտեք, այն ժամանակ այս տապանակին մոտենալ այդքան հեշտ բան չէր։ Այս տապանակը դրած էր սրբության սրբոցում։ Եվ այս տապանակին իրավունք ուներ մենակ մի անգամ տարվա մեջ քահանայապետը մոտենար։ Եթե առավոտ եւ երիկուն իրանք զոհ էին անում քահանաները, այս զոհը իրավունք ուներ մենակ քահանայապետ աներ տարվա մեջ մի անգամ։ Մենակ մի անգամ ինքը իրավունք ուներ մտներ սրբություն սրբոցը ու մոտենար այս տապանակին։ Այս տապանակը ուղղակի ինչ-որ բան չէր։ Ինքը իրանից շատ կարևոր մի մաս էր կազմում Աստծո ծրագրի, հա։ Հետո Պողոս Առաքյալը, երբ որ նկարագրում այս տապանակը, գիտեք ինչ ասում։ Եբրայեցիս, այսինքն, սենց ասեմ, Եբրայեցիս թղթի հեղինակը, մենք իրան վերագրում ենք Պողոս Առաքյալին, բայց հայտնի չի ով է գրել Եբրայեցիս թուղթը։ Եբրայեցիս 9-րդ գլխի 3-ից 5 խոսքերը ես կկարդամ։ Իսկ երկրորդ վարագույրի ետևը մի խորան կար, որ սրբության սրբոց էր կոչվում, որ ուներ ոսկի բուրվար, ուխտի տապանակ ամեն կողից ոսկով պատած, որ նրանում կար ոսկի սափորը մանանայով, եւ Ահարոնի գավազանը, որ ծաղկեց, եւ ուխտի տախտակները։ Այս տապանակի ներսում 3 բան կար սիրելիս։ Ներսում դրած էր ուխտի տախտակները, դրված էր Ահարոնի գավազանը, որ ծաղկեց, եւ դրած էր մի հատ սափոր ոսկուց, մեջը լիքը մանանա։ Սկզբից մենակ տախտակներն էին, 10 պատվիրանները։ Հետո, գիտես, հետո ժամանակի ընթացքում, երբ որ մանանան տվեց Տերը, ոսկու ցափորով մանանան դրեց այնտեղ Ահարոնը։ Հետո, երբ որ Ահարոնի գավազանը ծաղկեց, Տերը ասեց, գավազանն էլ ծաղկած դրեք մեջը։ Անցավ որոշ ժամանակ, ես չգիտեմ երբ, պատմություն չունենք մենք,
ինչ որ մեկը տեղից վերցրեց ոսկուց բաժակը մանանայով, մեկ էլ Ահարոնի գավազանը, չգիտեմ, միգուցե փղշտացիները վերցեցին, երբ որ վերցել էին տապանակը, տարել էին, հիշում եք, հա, ով որ գիտի պատմությունը, երբ որ տապանակը մնաց թշնամու մոտ, իրանք միգուցե այն ժամանակ վերցեցին, որովհետև ոսկուց էր, հա, երևի բացեցին, տեսան ոսկուց մեջ է բաժակը, դուրներ եկավ, վերցրեցին, հետնել ծաղկած գավազան վրեն նուշ, հրաշք վերցրեցին, քարերը մենակ թողեցին երևի, որովհետև քարերից ինչ իրանց, հա, քարերի վրա գրված 10 պատվիրաներ, ես չգիտեմ ով վերցրեց, միգուցե հետո Իսրայելի ժողովուրդը վերցրեց, երբ որ 50,000 հոգի նայեցին տապանակի մեջ, բայց խնդիրը ինչու՞մ էր, սկզբից մենակ 10 պատվիրաներն էր սրա մեջ, հետո եկավ բաժակը մանանայով, հետո եկավ ծաղկած գավազանը, հետո երբ որ արդեն տաճարը կառուցեց Սողոմոնը, երբ որ տանում էր տաճար, գրվածա, որ տապանի մեջ ուրիշ ոչ մի բան չկար, էլ ոչ մի բան չէր մնացել, մենակ քարե տախտակներն էին, այսինքն մանանան ամանով իրա, հա, եւ գավազանը էլ չկային, բայց ես խոսալու եմ հենց այդ երեք բանի մասին, սիրելիս, այսօրվա խոսքը տենց եմ վերնագրել ես, հաց, իշխանություն եւ սեր, հաց, իշխանություն եւ սեր, կարևոր բաներ, հա, որ մեր տապանակի մեջ պիտի լինեն, մեր սրտի մեջ պիտի լինեն, գիտես, տապանակը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսին քո սրտի մեջ, Հիսուս Քրիստոսին քո սրտի մեջ, դա այնքան մաքուր ու սուրբ է, այնքան խորն է, քո անձնականն է, քո անձնականն է, ոչ մեկ իրավունք չունի տեղ մտնի, դա քո ու Աստծո ամենամաքուր տեղն է հանդիպան, հիշում եք մի անգամ առաջի թագավորացումը գրված, կարծեմ 6-րդ գլխում է, հրեա ժողովուրդը նայեց տապանակի մեջ, երբ որ փղշտացիներից հետ էին բերել, հետաքրքիր էր, բոլորը հերթով մի հատ տեսնենք ներս ինչ կա, ու Աստվածաշունչը ասում է, Աստված այնպես զայրացավ, որովհետև ասել էր, ոչ մեկ չկպնի, որ չմեռնի, այնպես զայրացավ, որ 50,070 հոգի սպանեց այդ օրը, 50,070 հոգի, գիտես ինչի, որովհետև նայել էին տապանակի ներսը, տապանակը դա անձնական է, սիրելիս, այսօր իմ ու քո համար Քրիստոսը մեր ներսում անձնական է, ոչ մեկ իրավունք չունի մտի ու քրքրի քո սրտի խորքերը, ոչ մեկ իրավունք չունի, դա ու իմ ու տիրոջ հարաբերություններն է, այնքան անձնական է, դրա համար մարդը կարա մտնի ու վնասվի, քեզ էլ տրորի ինքն էլ վնասվի, երբ որ մտնում է ընդեղ, որտեղ Սուրբ Հոգին է քո ներսում, քո անձնական տարածքն է սա, անձնական տարածքն է, որտեղ դու հանդիպում ես տիրոջը, գիտեք ոնց էր Աստված հանդիպում քահանաներին, տարին մի անգամ այս սենյակում լույս չկար, այս սենյակում լույս չկար, մութ էր, պատկերացրու, լույս չկար, տարին մի անգամ քահանայապետը մտնում էր ներս, զոհը ձեռքին, ու գիտեք ինչ էր տեղի ունենում, քահանայապետի շորի կողքերը զանգակներ էր կախած, որ երբ որ ինքը շարժվում ա սենյակում, ձայնը լսվի, որ զնգոցը գա, իմանան, որ ինքը Աստված իրան չի զարկել, եթե հանկարծ զնգոցը կանգնում էր, թելը ոտից թելքար կապած քաշում էին հդուց. Սա քահանայապետը սկզբից իր համար էր զոհանում, ու եթե հանկարծ մի բան իր մոտ այն չէր, մի ճիշտ առանց ճիշտ դիրքեր մտել ընդեղ, Աստված կարող խփեր. Հենց զանգակը կանգնում էր, նշանակում է քահանայապետը չկա էլ, որովհետև ինքը շարժվում էր. Ու գիտեք ինչն է հետաքրքիր, ինքը մտնում էր ներս, ու տիրոջ փառքն էր լուսավորում ներսը. Հերյաները դրան ասում են շեխինա. Հայ տիրոջ փարքին այդ օծությանը, տիրոջ ներկայությանը, իրանք շեխինա են ասում, երբ որ մտնում էր շեխինան գալիս էր, ու շեխինան գիտես որտեղ էր գալիս, Աստված ասում է Մովսեսին, ասում է Ահարոնը, որ մտնի, ես իրան կհանդիպեմ այն երկու հրեշտակների արանքը, պատկերացեք այդ մեջտեղը, ասում է այնտեղից այնտեղ իրան կհանդիպեմ, հետաքրքիր բան է, գիտես, ներքևը տակը օրենքն է, պատվիրանները, պատվիրանները դրած այդ քարի տախտակները մեջը, այս ամբողջը, այս ամբողջ պահարանը, պահարանի նպատակը որն է միշտ, որ պահի ներսինը, չէ, ամբողջը, այս ամբողջը ներսի այդ պատվիրաններն էր պահում, օրենքը, եւ երբ որ ամեն հրեա մոտենար այդ օրենքին, ինքը արժանի էր մահվան, ինքը կեղտոտ էր, որտեղ մեղք էր գործում, տեսեք Աստված այն վերևը, այնտեղ էր հանդիպում Ահարոնի հետ, իսկ այդ ոսկուց շերտը գիտեք ինչ էր անունը,
այդ որ հրեշտակները վրան են, իրանը քավությունն է։ Այսինքն տակը օրենքն է, վրան քավությունն է։ Մինչև քավություն չներ, տիրոջ հետ հանդիպում չկար։ Հա, օրենքի վարձքը մահ էր, մեղքը, հա, դրա համար քավություն էր պետք։ Պետք էր որ քավություն լինի, որ տիրոջ հետ հանդիպում լինի։ Եվ ամեն անգամ քահանան որ մտնում էր ներս, Տերը հենց այդտեղից խոսում էր իր հետ։ Բայց ես հիմա ուզում եմ ավելի շատ խոսեմ ներսի իրերի մասին, որ դրված էին։ Գավազանը, մանանան եւ 10 պատվիրանները։ Ինչ էր նշանակում դա։ Գիտես, ի՞նչ է նշանակում մեր ներսում այդ իրերը։ Առաջինը մանանայից եմ ուզում խոսեմ։ Ելիս 16-րդ գլուխ 32-34։ Երբ որ հրեաները սկսեցին լացել, երբ որ սկսեցին գոռալ, Տեր Աստված, էլ չենք կարում սովածենք, մեզ հաց տու ուտելու, Աստված երկնքից մանանա ուղարկեց։ Եվ 30:16-րդ գլխի 32-34 խոսքում գրած է։ Եվ Մովսեսը ասեց. Այս է Եհովայի հրամայած բանը, նրանից մի օմեր լցրեք, որ ձեր սերնդի համար պահվի, որ տեսնեն այն հացը, որ ձեզ ուտեցրի անապատում, ձեր Եգիպտոսից երկրից հանելիս։ Եվ Մովսեսը ասեց Ահարոնին. Մի սափոր առ և նրա մեջ մի օմեր լիքը մանանադիր, և տիրոջ առաջ դիր, որ պահվի ձեր սերունդների համար։ Ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրեց, այնպես էլ Ահարոնը վկայության առաջին դրավ նոր նրան, որ պահվի։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Տեսեք, մանանան ինքը հետաքրքիր մի բնավորություն ուներ, 24 ժամ հետո փչանում էր, 24 ժամ հետո փչանում էր, ու Աստվածաշունչը ասում է, Տերը պատվիրեց, որ այդ օրվա հավաքածը ուտեն, ավել չհավաքեն, որովհետև փչանում է, 24 ժամ հետո փչանում էր, բայց գիտես ինչ տեղի ունեցավ, իրանք վերցեցին մի սափոր, լցեցին մանանան մեջը և դրեցին տիրոջ ներկայության մեջ, ոնտեղ չփչացավ, ընդեղ միշտ մնում էր, ինքը չէր փչանում։ Մանանան մեր համար երկնային հացն է, որ Տերը մեզ տալիս է, այսօր մեր մանանան Աստծո խոսքն է սիրելիս, Հիսուսն է։ Հիշում եք ինչ ասեց Հիսուսը, Հովհանես 6-րդ գլուխ 48 խոսքը, ասում է, ես եմ կյանքի հացը, ես եմ ձեր հացը, ձեր հայրերը ասում են մանանան կերան ու մեռան, Փարիսեցիներին ասում են, ձեր հայրերը մանանան կերան ու մեռան, մանանան չի խնդիրը, ես եմ կյանքի հացը, ինձ ուտող հավիտյան կապրի։ Գիտես, այսօր մեր կյանքն է, մանանա ուտելը մեր Հիսուսին ուտելն է։ Գիտես, ամբողջությամբ ուտելը, հիշում եք Զատիկը, ինչ ասես Տերը, ասես գառը ամբողջությամբ կուտեք, գլուխն էլ, ոտերն էլ, մի բան չթողեք, հանգարս մի պուճու չթողեք դուրսը, մի կատիլ ասես, ավելացած չմնա, ամեն մեկդ հաշվարկեք, ինչքան տնով կուտեք, այդքան առեք, նույնը մանանան էր, հենց մնում էր, փչանում էր։ Ուզում եմ քեզ մի կարևոր բան ասեմ, երբ որ Աստծո խոսքը գալիս է քո մոտ, պետք է ամբողջությամբ ուտես, թե չէ փչանալու ես, թե չէ փչանալու ես, թե չէ գալու են ու տրորեն, փուշն ա ուտելու, հիշում եք սերմնացանի առակը, թռչուններն են ուտելու, դու չէ կերար փչանալու ես, դե ուշադիր չէի, չլսեցի, փչացավ, էլ ուշ չունի քո կյանքում, Սատանան եկավ, գողացավ, տարավ, եթե չես ուտում Աստծո խոսքը ամբողջությամբ, ինքը փչանալու է։ Տերն ասում է, ինչքան որ ուտելու եք, այդքան հավաքեք, հանկարծ ավել չպայեք, փչանալու է։ Բայց գիտես հետաքրքիրը որն է, ես մոտավորապես մանանայի նման, Աստվածաշունչը իրան նկարագրում է գինձի սերմի նման, սա գինձի սերմ է, մանանայի նման է։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ տապանակի մեջ մանանան չէր փչանում, հա, երբ որ ուտում ես տիրոջ խոսքը, քո ներսում է, ինքը էլ չի փչանում, էս Սատանան չի կարագա գողանա, չի կարագա նեխացնի, ինքը էլ չի փչանում սիրելիս, ինքը արդեն քո ներսում հաստատվել է, ինչքան է գա հեքիաթ պատմի, Սատանան ասում ես, մեկա, ես բժշկված եմ, ա ինչ բժշկված էլ, նա ինչ վիճակա քո մոտ, չէ, ես բժշկված եմ, ես արդեն կերել եմ այդ խոսքը, հա,
Ես կերել եմ Եսայի մարգարեությունը, որ ասում է նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ինչքան ուզում ա Սատանան գա ասի, հա բայց բժիշկները ուրիշ բան են ասում։ Բժիշկները այնքան բան կարան ասեն։ Բժիշկները մեկ-մեկ բաներ են ասում, դու էլ ես զարմանում։ Առաջ գնում ես ստուգման, 47 հիվանդությունով գալիս ես տուն։ Պարզվում ա այդ սաղ ու ներսքի խաբարել չէիր։ Մեկ է Սատանան գալիս ա հյուր, նստում ա կողքը, տաթորեն ասում ա բա որ ասում էի։ Մինչև այդ նորմալ ապրում էիր, գիտես, նորմալ ապրում էիր, ամեն ինչ լավ էր, մեկ-մեկ ստեղը տեր ծակում, մեկ-մեկ ստեղը տեր ցավում, բայց նորմալ ապրում էիր։ Բայց հենց գնացիր բժիշկի, ցուցակը գրկած եկե նստել ես տունը, դաժե որ չես նայում, գիտես ինչա տեղի ունենում, դու ասում ես չէ, այդ կոմը չեմ նայելու, բայց Սատանան այսպես բռնած բարձր կարդում ա կողքովդ, ֆռում ա կողքդ։ Օստրիոխոնդրոզ, գլխացավ, ռադիկուլիտ, շաքար, ու գնում ա, դու չես ուզում ուշադրություն դարձնես, բայց ինքը հա կարդում ա ականջիդ։ Գիտես ինչի, որովհետև այն խոսքը, որ ես այի 53-ում ասում նրա վերքերով մենք բժշկվեցինք, չես կերե։ Չես կերե, ես ականջիդ մոտ ստեղ կանգնել ա։ Սատանան եկել տարել ա այդ խոսքը։ Տարել ա ու արդեն դժվար ա քեզ հավատաս այդ բժշկությանը։ Գիտես ինչին ա մարդ ամենաշատը հավատում։ Փորձված բան եմ ասում։ Մարդ ամենաշատը հավատում ա նրան, ինչ ամենաշատը լսում ա։ Հա։ Եթե ուզում ես մեկը մի բանի հավատա, շուշուտ կրկնի այդ իրա մոտ։ Սկզբից կարողաց ծիծաղի, ձեռ առնի, 3 ամիս հետո սովորելու ա դրան, 6 ամիս հետո այդ սերմը պտուղ ա տալու։ Հա, մարդ ամենաշատը հավատում ա նրան, ինչի մասին ամենաշատը լսում ա։ Դրա համար եմ քեզ ասում ամեն շաբաթ արի ծառայության։ Հա, Աստվածաշունչ կարդա, որտեվ երբ որ մենք ուտում ենք խոսքը, ինչքան շատ ուտենք, այնքան դա մեր ներսում կյանք ա։ Եվ տեսեք, պատահական չի, մանանան ընդե դրած ա։ Մանանան ընդե դրած ա։ Տիրոշ ներկայության մեջ մանանային ոչ մի բան չի լինում։ Հա, երբ որ արդեն կերել ես այդ խոսքը, աշխարհն էլ ավիրվի, աշխարհն էլ ասի, քո վրա հաստատ մի թուղթ ու գիր արած ա, դու կյանքում չես պսակվի։ Հա, երբ որ դու կերել ես այդ խոսքը ու դու վստահ ես արդեն, որ Տերդ ուզում ա, որ դու օրհնվես, ու խոսք ունես Աստվածաշնչից, որ քո երեխեքը քո այդ սեղան են նստելու, ոնց որ սաղմոսներում ասում ա։ Ինչքան ուզում ա Սատանան գա ասի, դու դժվարել պսակվես, ինչքան ուզում ա այն թուղթը վերցնի կողքերդ վրա, արդեն ներս է տա, էլ չի կարա գողանա։ Քանի դեռ ձեռը տա, կողքը տա, դրել ես սեղանին, մնացել ես, այնքան էլ չի քեզանից գողանալը, բայց որ տարար ներս, չէ՞, վերջ, հենց տարար ներս արդեն քո սեփականն ա, տարար ներս, ներսում ա, դրսում 24 ժամ հետո փդում էր, այս տապանակի մեջ իր հետ ոչ մի բան չի լինում, որտեղ տիրոշ ներկայության մեջ ա։ Ամեն, հացը, առաջինը, հա, մանանան դա հացն էր։ Երկրորդ ասում ա գավազանը, ծաղկած գավազանն էր երկրորդը, խնդրեմ ցույց տաք, երկրորդ իրը, հա, տապանի մեջ, ծաղկած գավազանն էր։ Գիտեք ինչն էր հետաքրքիր, հրեա ժողովուրդը կանգնեց, ասեց մյուս ցեղերը, խի էդ ով դարավ Ահարոնը, որ ինքը պտի լինի ղեկավար։ Բոլորս էլ Աստծո ժողովուրդ ենք, Եհովան ընտրել Աբրահամի սերունդը, բոլորս էլ Աբրահամի սերունդ ենք։ Աստված ասեց Մովսես, լսի ինչ ես անում, ուրեմ վերցրու 12 ցեղերից ամեն մի ցեղից մի հատ գավազան, իրանց իշխանի գավազանը, ամեն գավազանի վրա կգրես այդ ցեղի անունը, բեր դիր իմ ներկայության մեջ, բեր դիր իմ ներկայության մեջ, բերես դրեց, թողեցին, գնացին տուն։ Հաջորդ օր եկան, գիտես ինչ տեսան, տեսան Ահարոնի գավազանը, ես այդ տեղը կարդամ, հա, նենց լավ ա գրած, թվոս 17-րդ գլուխ, վեցից ութ խոսքերը։ Եվ Մովսեսը խոսեց Իսրայելի որդկանց հետ, և նրանց բոլոր իշխաններին իրանց հայրերի տների համեմատ 12 գավազան տվին նրան, և ամեն մեկ իշխանի համար 1 գավազան, և Ահարոնի գավազանը նրանց գավազանների մեջ էր։
Մովսեսը դրեց գավազանները Եհովայի առաջ վկայության խորանում, եւ եղավ, որ հետեւյալ օրը Մովսեսը վկայության խորանը մտավ, ահա Ղևիի տան կողմից տրված Ահարոնի գավազանը ծաղկել էր, ծլեց, ծաղկեց եւ նուշեր հասցրեց։ Եվ Եհովայի եւ Եհովան ասեց Մովսեսին. Ներողություն։ 9-րդ խոսքը։ Եվ Մովսեսը բոլոր գավազանները Եհովայի առջից դուրս հանեց Իսրայելի բոլոր որդկանց առաջ եւ նրանք տեսան եւ ամեն մեկը իր գավազանը վերցրեց։ Եվ Եհովան ասեց Մովսեսին. Ետ դարձրու Ահավորոնի գավազանը վկայության առաջին, որ ապստամբների համար իբրև նշան պահվի, եւ նրանց տրտունջը ինձանից վեր առնես, որ չմեռնեն։ Գիտես, գավազանը իշխանության խորհրդանիշ է, սիրելիս։ Գավազանը իշխանության խորհրդանիշ է։ Ունես գավազան, ունես իշխանություն։ Հա, հնում գավազանը իշխանության խորհրդանիշ էր։ Գիտեք ինչ տեղ ունեցավ։ 12 հատ գավազան տարան ներս։ 4 սովորական գավազան։ Հաջորդ օրը 11-ը իրանց գավազանը հետ վերցրեցին։ Ոչ մի բան չէր փոխվել։ Ոչ մի բան չէր փոխվել։ Ոչ մի իշխանություն օշնություն չէր բերել։ Ամեն մեկն էլ իշխանություն ուներ, ամեն մեկը իր ցեղի իշխանն էր։ Մցրել էին իրանց իշխանությունը Տիրոջ ներկայության մեջ, դատարկ դուրս էին հանել մի օր հետո։ Բան չէր փոխվել։ Մենակ գրածա Ահարոնի գավազանը ծաղկեց։ Հետո ինչ արեց։ Պտուղ բերեց։ Պատկերացնում ես, մի գիշերվա մեջ համ ծաղկել է 4 գավազանը։ 4 գավազանը առանց արմատի, համ ծաղկել է, համ պտուղ է բերել։ Եթե Տիրոջ ներկայության մեջ ես, կապ չունի ինչքան 4 գավազան ես, կապ չունի արմատ չունես, Տեր Աստված, բայց ոչ ծնողներս են ինձ հետևել, ոչ ինչ-որ իմ տոհմի մեջ մի բան կա, ինձից ինչ դուս կգա, որ կապ չունի, եթե Տիրոջ ներկայության մեջ ես, կապ չունի, որ արմատ չկա, հա, հետ նայելու բան չկա, եթե Տիրոջ ներկայության մեջ, Տիրոջից տրված իշխանության մեջ ես, կծաղկես պտուղ կբերես։ Ամեն, կծաղկես պտուղ բերես։ Նշանակություն չունի, փառք Տիրոջը։ Նշանակություն չունի, գիտես։ Ընդհանրապես նշանակություն չունի։ Արմատ կա, չկա։ Եթե Տիրոջ տրված իշխանությունով ես ծաղկելու ես պտուղ բերես։ Գիտես խնդիրը որտեղ է, շատ քրիստոնյաներ են այն 11 գավազանի օրին են։ Իրանք իրանց իշխանություն են տալի, Տիրոջ տված իշխանությունը չեն վերցնում, իրանք իրանց համար են ուզում իշխանություն վերցնել ու պտուղ չեն բերում։ Պտուղ չեն բերում։ Եթե Տիրոջ տված իշխանությունն է, իր հետ օծություն կա, որ ծաղկի ու պտուղ տա։ Ու այդ պտուղը ճիշտ տեղում, գիտես, եթե այդ գավազանը մնար դրսում, ես չեմ մարում, կարող 2 օր հետո այդ պտուղները թափեին կամ մի ամիս հետո։ Բայց տապանակի մեջ այդ պտուղները մնայուն են, որտև Տիրոջ ներկայության մեջ ես պտուղ բերում։ Բայց շատ մարդիկ գիտես ինչ են անում, փորձում են իրանք իրանց համար իշխանություն ստեղծեն, այն 11 հոգու պես։ Ես որոշել եմ, ես բիզնեսմեն եմ դառնալու։ Ես որոշել եմ, ես հովիվ եմ դառնալու։ Ես որոշել եմ, ես լավ երկիչ եմ դառնալու։ Գիտես, եթե Տիրոջից տված իշխանություն չի չորանում, եթե Տերն է տվել, եթե Տերն է տվել, ծաղկելու է ու պտուղ բերի։ Գիտես ինչքան չստացված քրիստոնյա բիզնեսմեններ եմ տեսել։ Չստացված երկիշներ, չստացված հանձնված հովիվներ։ Գիտես ինչի՞, որովհետև եթե Տիրոջ տված իշխանությունն է, ինքը ծաղկելու է պտուղ բերի։ Եթե Աստծուց է այդ իշխանությունը տված, ինքը ծաղկելու է պտուղ բերի։ Ահարոնը իր համար գնաց է տունը հանգիստ քնել էր, գիտես, ինքը խնդիր չուներ, իր ասված էր դրել, ինքը մտածելու բան չուներ, բատեն աս ինչ ալնելու, կարող է առավոտ արթնանամ, տենամ իրանցից մեկի գավազանը իմ գավազանին կուլա տվե, մի անգամ իր գավազանը այդ բանը արել էր, թե իր համար հանգիստ քնած էր, բայց երբ եկավ, տեսավ իր գավազանն է ծաղկել, ոչ թե որ ինքը ամենից լավն էր, ոչ թե որ ինքը, չգիտեմ, ինչ-որ հատուկ օծություն ուներ, չէ, պրոստը Տերը իրան իշխանություն էր տվել։ Ու երբ որ Տերն է մեզ իշխանություն տալի, եթե մեզ Տերն է իշխանություն տալի, ու մենք այդ իշխանությունը չենք վերցնում ուտանք ինչ-որ մեկի գլխին, հա,
Ես ձեզ ասում եմ, այսօրվանից ստեղի շեֆը ես եմ։ Մեկ-մեկ մարդուն դնում են ծառայության, հետո կրակն են ընկնում։ Հինգ հոգու վրա դնում ես ծառայություն, իրան պրեզիդենտի պես ապահում։ Այդ հինգ հոգիները իրա օգնականները չեն, ճորտերն են։ Ու գնաց։ Ես քեզ ասում եմ, ես գավազան ունեմ, նայ, հա, գավազանը ծեծելու համար է։ Չէ, գավազանը գիտես ինչի համար է, որ դնես տիրոջ ներկայության մեջ։ Դնես տիրոջ ներկայության մեջ։ Այստեղ է ծաղկելու ինքը։ Ահարոնը, որ իր գավազանով սաղ կյանքը ֆրար տաճարի կողքերը, այդ գավազանը չէր ծաղկելու։ Այդ գավազանը ծաղկեց, երբ որ տիրոջ ներկայության մեջ էր սիրելիս։ Հա՞։ Դրա համար կապ չունի, գիտես, Աստված ինչ է քեզ տվել, ինչ օրհնություն է տվել, ինչ իշխանություն է տվել։ Եթե քեզ տվել է լավ ընտանիքի հոր իշխանություն, այդ հոր իշխանությունը պետք է դնես տիրոջ ներկայության մեջ։ Ոչ թե տուն գալու տեսես եկել է դեսպոտը, մի հատ ոտքի։ Գիտեք, ես ոնց եմ հասկանում տանը ինչ վիճակ է։ Երբ որ մեկի տուն հյուր եմ գնում, կամ ուղղակի դեպքով հանդիպում եմ իրանց, հա, երեխաների վարքից հասկանում եմ այդ տանը ինչ վիճակ է։ Մեկ-մեկ տուն ես մտնում, տանկինը չի, տան խարսն է, հարսն էլ չէ, խարսը, տան խարսն է։ Այն որ սենց հա, հանգարց ավել բար չասի, մի բար ավել չանի, երեխեքը տան խարսին փոքր տեսակն են, պապային դաժը գրկելու իրավունք չունեն, հա, պապան մտելատում, սաղ զգաստ են, նշանակում է գավազանը վերցել է ինքնա այդ իշխանությունը օգտագործում։ Չէ, կան ցանկացած իշխանություն պետք է դնես տիրոջ ներկայության մեջ, որ ծաղկի ու պտուղ տա։ Հա, եթե տան հայր ես, եթե դնես լավ իշխանություն, որ դնես տիրոջ ներկայության մեջ ու ասես, երեխեք, լարեք, մի հատ ձեզ գրկեմ, արեք նստենք այսպես գրկած իրար 5-ովս կամ 7-ովս, քանի հոգի ենք, արեք մի հատ տիրոջը փառք տանք, որ մենք սենց լավ ընտանիք ենք։ Հա, տիրոջ ներկայության մեջ այստեղ է պտուղ տալի։ Հետո այդ նույն երեխեն մեծանում ասում է, իմ պապայի նման պապա չկա աշխարհում։ Գիտես ինչի, որովհետև պտուղ է տվել, դրել է տիրոջ ներկայության մեջ։ Բայց եթե փորձում ես օգտագործել, ով եմ ես, ոնց 4-4 բերեցին են 11 հոգին, այտենց էլ 4-4, գիտես ինչ անշանակում, բերեն, մտցնեն սրբություն սրբոց, հենց մենակ մտնելը, տիրոջ ներկայության մեջ այդ գավազանի, բա ընդհանրապես, երբ որ հանեցին այդ 11 գավազանը, մարդկային լոգիկայով, այդ գավազաները ամեն մեկը պետք է տաներ իրա ցեղում, այսպես պահեր, ժողովուրդը գար կպներ բժշկվեր, որովհետև տիրոջ ներկայությունից են հենց նոր հանե։ Բայց բան չփոխվեց։ Գիտես ինչի, որովհետև սխալ իշխանություն էին օգտագործում։ Սխալ իշխանություն, Աստուծո չտված իշխանություն էին օգտագործում։ Դրա համար բան չփոխվեց, բայց այն մեկինի մոտ լրիվ փոխվեց, ոչ միայն ծաղկեց նշանի համար, այլև պտուղ տվեց։ Աստված սրանով ուզում է մեզ հասկացնի, որ ամեն ճիշտ իշխանություն, որ դրված է իմ ներկայության մեջ, ինքը ծաղկում է ու պտուղ է տալի։ Պտուղը գիտես ինչի համար է տալիս, սիրելիս, որ մարդիկ օգտվեն այդ պտուղից։ Պտուղը նրա համար չի, որ ասենք, վայն սիրում պտուղ էր, եթե մենակ պտուղի համար դներ այդ գավազանը, ընդեն նուշ չէր տա գավազանը։ Ասենք, չգիտեմ, ինչ-որ մի հատ վայրի չուտվող ծառի պտուղ կտար։ Չէ, պտուղը նրա համար է, որ մարդիկ օգտվեն այդ պտուղից։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Երրորդ բանը, որ կար ընդեղ, տեսեք, առաջինը մանանան էր, երկրորդը գավազանն էր, և երրորդը 10 պատվիրաններն էին, 10 պատվիրանը, գիտես, Աստված 10 պատվիրանի մասին խոսալուց ես կարդացի այդ տեղը, չի ասում 10 պատվիրանը, այն օրենքի երկու տախտակ ասում է վկայությունը, անգամ մանանան կարդացի ասում է, կդնես վկայության առաջ, յաշիկի մեջ, այդ արկղի մեջ, վկայությունն է դրած, ասում է, իրա դեմը կդնես, վկայության առաջ կդնես,
պատահական խոշ չգիտես, 10 պատվիրանը Աստված ասում է վկայություն։ Վկայություն է, այս իմ ու ձեր մեջ վկայություն է։ Ելից 34-ի 1, ինչ էին իրանցից ներկայացնում 10 պատվիրանը։ Աստված ասեց Մովսես բարձացի Սարը, եւ իրան 10 պատվիրանները գրես տվեց։ Գիտես ինչ տեղի ունեցավ։ 10 պատվիրանները, դու պատկերացնում ես Աստված նոր, հենց նոր, թարմ, այն որ ասում է թարմ թխած պատվիրաններ են։ Թարմ թխած, հենց նոր Աստված գրել է իր ձեռով, Աստվածաշունչ ասում է իր մատով գրեց։ Թարմ, թարմ։ Տվել է Մովսեսին, ասում է, ինչի ժողովրդին ասա իրանց ոնց պահեն։ Ու գիտես ինչ են անում։ Մովսեսը հասնում է ժողովրդի մոտ, մինչև այդ Ահարոնին գալի ասում են, լսի, Մովսեսը ուշանում է, 40 օրը սարում է, մի բան արա, մեզ Աստված է պետք, մենք առած Աստված չենք կարա, Եգիպտոսում հազարատ Աստված ունենք, աղոթում էինք, մի բան սարքի։ Ահարոնը վերցնում է իրանց ականջողերից, որ եգիպտացիներին թալանել էին Աստծո միջոցով, այդ ականջողերից մի հատ հորթ է սարքում, հորթ է սարքում։ Ու պատկերացեք, հորթին են սկսում պաշտել մինչև Մովսեսի գալը։ Ուզում եմ մի հատ պատկերացնես, Աստված ընդեղ 10 պատվիրանն է տվել, Մովսեսը գալիս է, որ ժողովրդին 10 պատվիրանը ներկայացնի, իրանք արդեն 10 պատվիրանի առաջ երկուսը խախտել են հլը չեկած, որտեղ ասում է, ես եմ քո տերը եւ հանկարծ ուրիշ կուրքեր չսարքես։ Իրանք հորթ են սարքել։ Ու գիտես ինչն է վիրավորական, որ կենթանի Աստուն թողած Սաղմոսներում 106 Սաղմոսի 20-րդ խոսքն ասում է, կենթանի Աստուն թողած խոտ ուտող հորթ են սարքել պաշտում։ Խոտ ուտող։ Պատկերացնում ես ինչքան վիրավորական է Աստծո համար, նոր-նոր թարմ-թարմ պատվիրանները տվել է, նրանք խոտ ուտող հորթ են սարքել իրանց համար։ Ու Աստված Մովսեսը ջղայնանում է, քարերը ջարդում է, Աստված ասում է, նորից սարքի ու տար դիր տապանում, տար դիր տապանակի մեջ անպայման։ Տարդ, որ իմ տապանակի մեջ անպայման 10 պատվիրանը լինի։ Ամենակարևոր տեղն է, հասկանում ես, 10 պատվիրանը, այսօր բոլորին ասում ենք 10 պատվիրանը անգիր իմացեք։ Բայց գիտես ինչ տեղի ունեցավ։ Հովանես Ավետարան 15-րդ գլուխ։ Գիտես, ամենակարևոր տեղում էր սա, ուզում եմ ճիշտ հասկանաս։ Ամենակարևոր տեղում ու միակ բանը, որ մնաց մինչև վերջ տապանի հետ, տապանը մեր թվարկությունից առաջ 500 տարի առաջ կորել է ու չգիտեն ուրա մինչև հիմա։ Հրեաներ են թաքցրել, թե տերն է պահել, չգիտենք, ոչ մեկ չի կարող գտնի։ Բայց երբ որ եկան թալանեցին տաճարը, տարան Բաբելոն Նաբուկադնեսարի զորքը, տապան էլ չկար, որովհետև ընդեզ գրած է բոլոր զարդերը, բոլոր թալանածը հետ բերեցին, մեջերի տապանը չկար, այսինքն տապանը կորավ։ Բայց մինչև կորելու պահը 10 պատվիրանները սկզբից մինչև վերջ մեջն էին, սկզբից մինչև վերջ, մենակ 10 պատվիրաններն էին միշտ մեջը, ամենակարևոր բանն էր 10 պատվիրանները։ Հիսուսը գիտեք ինչ ասեց։ Ասեց, դուք 10 պատվիրան ունեք, ես համաձայն եմ այդ 10-ի հետ, բայց, Հովանես 15-րդ գլուխ, 9-րդ խոսքից, ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես ձեզ սիրեցի, կացեք իմ սերի մեջ, եթե իմ պատվիրանները պահեք, իմ սերի մեջ կկենաք, ինչպես ես իմ հոր պատվիրանները պահեցի և կենում եմ նրա սերի մեջ։ Այս բաները խոսեցի ձեր հետ, որի մեջ ուրախություն ձեզանում մնա, և ձեր ուրախությունը լցված լինի, սա է իմ պատվիրանը, որ իրար սիրեք, ինչպես որ ես ձեզ սիրեցի։ Հետաքրքիր է, Հիսուսը գիտեք ինչ է անում, 10 պատվիրանը ընդհանրացնում է, սկզբից մի ուրիշ տեղ ասում է, սա է, սիրեք քո Աստծուն, սիրի ընկերոջդ քո անձիպես, երկուս է սարքում, հետո հիմա ստեղ ընդհարացնում է մի հատ բառի մեջ, որի անունն է սեր։ Այս 10 պատվիրանը, գիտես ինչ է անում, աբալոշկայով փակում է սեր անունով, ոնց որ սենց մի հատ ծածկոց փռի վրեն, որի վրա գրած է սեր, որ նայելուց ոչ թե 10 պատվիրանը կարդաս, սեր բառը կարդաս մենակ, ասում է, նոր պատվիրան եմ տալի ձեզ, իրար սիրեք։ Քրիստոնյայի գերագույն վիճակը անձնազող սեր ունենալն է սիրելիս։
անձնազող սեր, սեր, որը որ ոչ մի բանի առաջ չի կանգնում։ Նոր պատվիրան եմ տալի, որ իրար սիրեք։ Պողոս առաքյալը ավելի հեռու է գնում։ Ասում է, թե ստեղ 10 խոսքն է, 10 պատվիրանն է բերում մեկի մեջ անունը դնում սեր։ Պողոս առաքյալը գիտեք ինչ է անում։ Ամբողջ օրենքը 612-ս է, հա, մոտավոր այդ գրված օրենքը։ 612 պատվիրանն է բերում միտեղ, ասում է, ամբողջ օրենքը մի խոսքի մեջ է վերջանում սեր։ Սիրի ընկերոջդ քո անձիպես։ Պատկերացնում ես, Հիսուսը 10 պատվիրանն է բերում սիրու մեջ, Պողոսը գնում ամբողջ օրենքը քաշում բերում է սիրու մեջ։ Ասում է, ամբողջ օրենքը մի խոսքի մեջ է, որ իրար սիրեք։ Հա, Գաղաթաց 5-րդ գլուխ։ Մեկ խոսքի մեջ է, որ իրար սիրեք։ Ինքան կարևոր է այդ սերը սիրելիս։ Երեք կարևոր բան Տապանի մեջ, որ այսօր մեր մեջ է։ Կերակուր, որ օգտագործենք այն իշխանությունը, որ Տերը մեզ տվել է, իր ներկայության մեջ, որ դնենք իր ներկայության մեջ, որ պտուղ տա։ Կապ չունի, եթե քեզ նախագահի իշխանություն է տվել, այս սրա մեջ պետք է դնես, որ պտուղ տա։ Հա, եթե ուզում ես ծաղկի պտուղ տա, եթե քեզ լավ երկիչի իշխանություն է տվել, սրա մեջ պետք է դնես։ Այնքան եմ տեսել լավ երկիչներ, որ սրա մեջից հանել են, ոչ թե դրել են։ Եկեղեցում դարել են լավ երկիչ, գնացել աշխարհ կործանվել են։ Չէ, սրա մեջ պետք է դնես, որ պտուղ տա սիրելիս։ Ամեն ինչ մենակ սրա մեջ է պտուղ տալիս։ Եվ այդ ամեն ինչը, գիտես, պիտի այսինց աբալուշկայով, չգիտեմ ոնց ասեմ, այդ ծածկոցով, սիրո ծածկոցով լցված լինի սիրելիս։ Եթե ուզում ես, որ նմանվես Հիսուսին, մոտենաս Հիսուսին, առանց սիրո հնարավոր չի։ Եթե ուզում ես սաղ աշխարհին Հիսուս խարոզի, առանց սիրո չէ, չի կարա գործի։ Ես խնդրելու եմ, ոտքի կանգնես հիմա։ Գիտես, իսկական սերը տանում է դեպի խաչը։ Իսկական սերը մարդուն միշտ տանում է դեպի խաչը, որովհետև Հիսուսը գնաց դեպի խաչը, գրած է մինչև վերջ սիրեց, սիրեց ու մինչև վերջ սիրեց, ինչքան էլ դժվար էր, սիրեց ու մինչև վերջ սիրեց։ Ես այսօր ուզում եմ աղոտ քանենք, որ հավատա ինձ, մենք այդ բեմականությունը իրոք ազդելա վրա, շատ դժվար է ինձ խոսալ, հավատա ինձ, շատ դժվար է։ Փորձում եմ խոսամ, փորձում եմ ինչ-որ բաներ ասեմ, զգում եմ Տերը օգնում է, բայց իրոք դժվար է ինձ։ Գիտես, չկա ավելի մեծ բան, քան թե Քրիստոսի սերը, որ բնանք մի քո սրտում։ Այդ տապանակի աբալոշկան, հա, որ փակում է ներսը սիրտդ։ Այդ սերը ամեն ինչի դիմանում է։ Այդ սերը ինչքան է իրանից զզվեն, ինչքան էլ ոտը տրորեն, ինքը դիմանում է, ինքը շարունակում է սիրել։ Այդ սերը չի գոռոզանում, հա, չի հպարտանում, Աստծո խոսքը ասում է, իրանը չի փնտրում, ամեն իրավիճակում իր օգուտը ման չի գալիս։ Ես ասում եմ, դու այս կյանքում դառնաս սիրով հաղթող ամեն ինչին, ամեն իրավիճակում սիրով հաղթես, ոչ թե քո մկաններով, քո խելքով, ոչ թե քո ծանոթներով, գումարներով, ինչով ուզում ես, չէ որ սիրով հաղթես, որտև սերը հաղթում ամեն ինչ, որտև Հիսուսի սերը հաղթեց խաչին, հա, խաչելությանը Հիսուսի սերը հաղթեց։ Այն ամենավերջի պահին է, որ իրան ցավում էր, ասեց, հայրների իրանց չեն հասկանում ինչ են անում, մենակ սերը կարա կատարյալ տենց բան ասի, մենակ կատարյալ սերը կարա տենց բան ասի։ Ես ուզում եմ դու հաղթող դառնաս։ Աստվածաշունչը հայտնության 2-րդ գլխում ասում է, հաղթողներին կտամ այն թաքցրած մանանայից, որ պահել եմ։ Տերը մինչև այսօր պահել է մանանան։ Երբ որ հրեա ժողովուրդը մտավ ավետաց երկիր, մանանան կտրվեց, երկրից կտրվեց, բայց ոչ երկնքից։ Հա, երկնքից ուղարկած հաց էր, ինքը երկնքում կա, ասում է, ով որ հաղթի, այն թաքցրած մանանայից իրան կտամ սիրելիս։ Թաքցրած մանանա, բայց դրա համար գիտես ինչ, աշխարհի ամենամեծ հաղթանակը ինքդ քեզ հաղթելն է, ինքդ քեզ հաղթելը, որ դու կարողանում ես, այն որ ասում է, վրովս անցած այն չհանեցի, վրովս անցա վատ բառ չասեցի, վրայովս անցա եսիմինչ չարեցի, հա, այդ սերը մենակ կարա օգնի, որ վրայովդ անցնես, որտեվ իրավիճակներ ա գալի, ուզում ես տրաքես,
բայց մենակ կատարյալ սերն է, որ այսինքն քողի նման ծածկում է ամեն ինչ, հա, քողի նման ծածկում է։ Ու ես հիմա խնդրելու եմ աղոթես իմ հետ, եթե մարդիկ կան, որ չես ներում, եթե մարդիկ կան, որ իրանց անունը հիշելուց ներվայնանում ես, խնդրելու եմ թողես իրանց, ես խնդրելու եմ, որ Տիրոջ սերը գա մեր կյանքերի վրա հիմա, Տիրոջ սերը, որ ամեն ինչից բարձր է, դրա համար խնդրելու եմ փակես աչքերդ ու մենք աղոթք ենք անելու սիրելիս։ Հալելույա երկնային Հայր, Տեր, մենք քեզ փառք ենք տալի, գոհանում ենք քեզանից Սուրբ Արքա, մենք խնդրում ենք Տեր, ներես Տեր Արքա մեզ, ներես, եթե ինչ-որ մեկին ցավ ենք պատճառը, ներես, եթե ինչ-որ մեկը մեզ ցավ պատճառը ու մենք չենք սիրում իրանց, ատում ենք իրանց Տեր, ների մեզ, խնդրում եմ Տեր, ների Տեր Արքա, փոխի մեր սրտերը Տեր, մենք ուզում ենք երկնային սիրը, սիրով Տեր, երկնային սերը քողի նման գա մեր սրտերի վրա, որ ամեն ինչը մենք քողով փակենք սիրո Տեր, որ մարդկանց նայենք քո սիրո դիրքից Տեր, ես խնդրում եմ Սուրբ Արքա, օգնի քույրերիս, եղբայրներիս ամեն իրավիճակում հաղթեն երկնային սիրով Տեր, Հիսուսի անունով, օգնի, որ քո հացը, քո կերակուրը միշտ մնա մեր սրտերում Տեր, մենք ճիշտ ուտենք կերակուրը Տեր, վերցնենք դա մեր սրտերում Տեր, օգնի Տեր Արքա, մենք ճիշտ օգտագործենք ամեն իշխանություն, որ դու մեզ տալիս ես, օգտագործենք քո արքայության մեջ, որպեսի պտուղ տա, ծաղկի ու պտուղ տա Տեր, Հիսուսի անունով, և օգնի մեզ Տեր, այս ամենը Տեր, այս ամենը քողարկենք Տեր, քողարկենք սիրո քողով, Հիսուսի զորավոր անունով, երկնային սերը թող գրկի ամեն մեկիս, թող հեռանա ամեն դառնություն ու չներում, Հիսուսի զորավոր անունով, ես քանդում եմ ամեն դառնության արմատ, լքվածության արմատ, չներման արմատ, Հիսուսի անունով, ուրճակում եմ Տիրոջ սիրո հոգին, ես դահլիճում ամեն մարդու վրա, մեզ լսող ամեն մարդու վրա, Հիսուսի զորավոր անունով, Հիսուսի անունով, շնորհակալություն քեզ Տեր, հալելույա, ամեն, ամեն, փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն։